Շնորհակալություն, Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում գրանցված աշխատատեղերին։ Մենք նախկինում էլ քննարկում ունեցել ենք և թվերն էլ փաստում են, որ գրանցված աշխատատեղերի թիվը աճել է։ Եվ մի մասը իհարկե ասվում է, որ նորերը չեն ստեղծվել, այլ ուղղակի ստվերից են դուրս եկել, բայց ամեն դեպքում, հա, այս աշխատատեղերը մեր պետական բյուջեի եկամուտները ավելացրել են, և այս առումով ցանկանում եմ լսել կառավարությունից գնահատական այս ավելացված, հա, գրանցված աշխատատեղերի ավելացման դինամիկայի և դրա արդյունքում տնտեսական իրավիճակի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Աշխարի բոլոր երկրներում կա ստվեր, և աշխարի բոլոր երկրներում էլ կարող են աշխատատեղերը գնալ ստվեր, ստվերից դուրս գալ նոր, ինքը չկար այդ աշխատատեղը պետության ռադարի վրա, պետության ռադարի վրա հայտնվեց, դա նոր աշխատատեղը, այդտեղ հիմա բանից եկավ, դրսից եկավ, բանից նկուղից դուրս եկավ, տանիքից իջավ, նոր աշխատատեղ, և ուրախությամբ եմ արձանագրում, որ սովորաբար ապրիլին և մարտին, դեկտեմբերի նկատմամբ, սեպտեմբերը կամ դեկտեմբերն են ունենում ամենաբարձր աշխատատեղերի թիվը, մարտը, ապրիլը սովորաբար անկման ամիսա, որովհետև սեզոնայնության հարցը, մենք այս տարի էլ և մարտին և ապրիլին աշխատատեղերի աճ ենք արձանագրել, ընդ որում երկու անգամ էլ նոր պատմական ռեկորդ գրանցելով, հիմա ապրիլին արձանագրվել է 710,000 աշխատատեղ, որը 2018 թվականի մայիսի նկատմամբ ավել է 162,161 աշխատատեղով, և ես այո պատասխանատու ասում եմ, որ մեր կառավարության օրոք Հայաստանում 162,161 նոր աշխատատեղ է ստեղծվել, բայց ես ուզում եմ նաև արձանագրել տնտեսության մեջ տեղի ունեցող, և շատ կարևոր է, որ այս դինամիկան հույս է ներշնչում, որ տնտեսական աճը, տեմպը մենք կպահենք, վաղը վիճակագրության կոմիտեն հրապարակելու են նոր տվյալները, մենք սպասում ենք սրտատրոպ, հույս ունենք, որ այդ տվյալները գոհացուցիչ կլինեն, բայց ես ուզում եմ արձանագրել նաև, որ մենք առաջին երրամսյակում 12.1% հնա աճ է արձանագրվել, ուզում եմ շեշտել, հնա աճի մասին է խոսքը, որովհետև տնտեսական ակտիվացության ցուցանիշը դեռևս համախառն ներքին արդյունքի աճ չի, մենք 12.6% կարծեմ տաց ունեինք երամսյակում, 12.2%, բայց և մտածում էինք, որ հնայան կլինի 11% կամ 10%, բայց հնայան 12.1%, սա շատ ֆունդամենտալ արձանագրումը։ Հաջորդը, արդեն գիտեք բոլորդ, որ ապրիլին պետական բյուջեի եկամուտների, հարկային եկամուտների պատմական ռեկորդը եղել, 297 միլիարդ դրամ բյուջե մուտքը արվել, Հայաստանի պատմության մեջ երբեք 297 միլիարդ դրամ բյուջե մի ամսում մուտք չի եղել, և ուզում եմ նաև ուրախության մեկ ուրիշ բան արձանագրեմ, ապրիլի ամփոփված տվյալներով նույնպես 2019 թվականի 4 ամսվա նկատմամբ մենք ունենք զբոսաշրջության 33.3% աճ, այս տարի 4 ամիսներին 2019 թվականի հունվար ապրիլին համեմատ 158,000 զբոսաշրջիկ Հայաստանի Հանրապետություն այդքան ավել ժամանելա, որ արձագանքեք, ես հիմա կարձա… Խնդրեմ, տիկին Պավոս։ Խնդրեմ, պարոն վարչապետ, շարունակեք։ Եվ գիտեք, ես էլի մի բան ասեմ, որը կարողա լրացուցիչ էլի պարզաբանումների կարիք ունենա, բայց կասեմ, իմ կարծիքով մեր տնտեսությունը հենց խաղաղության օրակարգին է արձագանքում, որտև ես ուրիշ բացատրություն չունեմ, ամեն ինչ էլ հասկանալի է, ես էլի եմ ասում, երկրում 55,000 բնակարան, դուք պատկերացնում եք այդ ինչ թիվը, ես ուրախությամբ արձանագրեցի, որ այս տարի առաջին 4 ամիսներին էլի գոնե 2018 թվականից այս կոմ ծնելիության աճ մենք ունենք, այս տարի 4 ամիսներին մոտավորապես
1400 թիվը կարող ասխալ, ասեմ մի քիչ, 1400 երևի ճիշտ թիվը, ասուլիսում հրապարակել եմ ամեն դեպքում, այդ թիվն է, աճում, սա ինչի մասին է վկայում, սա նշանակում մարդի քաղաքացիական օրակարգը կառավարության լուրջ են ընդունել, և մենք շնորհակալ ենք դրա համար նրանց, և որովհետև տնտեսությունն էլ է լուրջ ընդունել, ես ամեն շաբաթ հարգ վճարողներին, տնտեսվարողներին, որ դարիթանում շնորհակալություն եմ ասում. Եվ կեղծավորություն չկա, այո, շնորհակալություն բոլոր տնտեսվարողներին, բոլոր գործարարներին, բոլոր ընկերություններին, ովքեր այս ցուցանիշը ապահովում են, որովհետև այո, խաղաղության օրակարգը իմաստ ունի և կունենա, եթե դա զարգացման օրակարգ է։ Խաղաղության օրակարգը չի կարող լինել թշվառության օրակարգ, աղքատության օրակարգ, գործազրկության օրակարգ, և իմ կարծիքով հենց տնտեսական է շատ ցուցանիշները սրա արձակ, իմիջիայլոց էկոնոմիկայի նախարարը անդրադարձավ, պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ մենք գնաճի շատ լուրջ անկում ունենք, այս տարվա առաջին եռամսյակի տվյալներով սննդի գնաճը 1.6% է կազմել սննդամթերքի, որ շատ ուրախալի ցուցանիշը, ընդհանուր առմամբ գնաճը 3.2%-ի շեմինը, Եվ այս ամեն ինչը տնտեսության վիճակը միանշանակ է ինձ համար, մենք դինամիկա ենք տեսնում ներդրումների ոլորտում, ուրիշ բացատրություն չկա, տնտեսության քաղաքացիների արձագանքն է խաղաղության օրակարգին, նրանք պարզապես լուրջ են վերաբերվում խաղաղության օրակարգին, և նաև նրանց շնորհակալ եմ դրա համար։